ամսկանին հետաքրքիր նախագիծ ներկայացրեց նաև այսպես ամենակին քաղաքականության բնագավառում տեսական բաղադրիչ ուժեղացնելու նպատակ։ Ես նայեցի երկրների ցանկը, այնտեղ եվրասիական տնտեսական միությունից միայն Ռուսաստանն է ներկայացված։ Արդյոք սա նշանակում է, որ կառավարությունում այդքան էլ լուրջ չեն վերաբերում ԵԴՄ-ին և հեռանկար չեն տեսնում։ Ներկայացված փաթեթով ըստ էության մի քանի փաստաթուղթ է հաստատվում։ Նախ առաջին հերթին հաստատվում է երկրների ցանկ, հաստատվում են նաև որոշակի չափորոշիչներ հետագայում աշխատանքները իրականացնելու և դեսպանությունների առջև խնդիր լինելու տեսանկյունից, և ներկայացվում է նաև թե ինչ մոտեցումների հիման վրա պետք է երկրները թիրախավորվի։ Հիմնավորող փաստաթղթերում նաև հստակ նշվել է, որ սա վերջին շրջանում ըստ էության առաջին անգամ է, որ արտաքին հարաբերությունների զարգացման ընդհանուր կոնտեքստում տնտեսական բաղադրիչի վերանորոգումը իրականացվում է։ Ինչ որ առումով նաև այս հաստատումը համարվում է պիլոտային ծրագիր, և նաև հնարավոր հաստատումը հստակ նշում է, որ հետագայում սա ենթակա է զարգացման։ Զարգացման ոչ միայն համակարգի հետագա գործունեության տեսանկյունից գնահատման չափանիշների վերանայման և կատարելագործման առումով, այլ նաև երկրների ցանկի վերանայման առումով։ Նշեմ, որ մենք աշխատանքային խմբի շրջանակներում, որը հաստատվել է վարչապետի որոշմամբ, և նաև այս ամբողջ գործընթացը իրականացնելով Հանրապետության նախագահի արտաքին տնտեսական բաղադրիչի ուժեղացման հանձնարարականի շրջանակներում, մենք մանրամասն քննարկել ենք երկրների պատկապես թիրախային ցանկ ֆիքսելու հնարավոր ճանապարհները և ԵԴՄ-ից միայն Ռուսաստանն է ներկայացված։ Արդյոք դա կայում է, որ կառավարությունում ԵԴՄ-ին այսպես այդքան էլ լուրջ չեն վերաբերվում։ Ես փորձում եմ ձեր հարցին պատասխանել, որ մի տարբերակ նաև քննարկում ենք, որ սահմանվեր ոչ միայն առավել թիրախային երկրների ցանկ, այլ նաև սահմանվեր միջին թիրախայնություն ունեցող երկրներ, և այդպես շարունակ։